Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, ողջույն։ Ուրեմն այսօր մեր խոսքը արգելքների մասին է, որ խանգարում է մեզի աստու օրհնությունները ստանանք։ Տեսնենք ինչեր կարող են արգելք հանդիսանան։ Ես ընդհանուր այդ երկու մասի եմ բաժանել՝ հոգևոր եւ նյութական։ Սկիզբը հոգևորի մասին կխոսեմ, հետո կանդրադառնանք նյութականի մասը։ Հոգևոր մասի համար խոսքը հիմնված է երկրորդ թագավորած 21-րդ գլխի վրա։ Այս գլուխները, որ հիմա մենք խոսում ենք մասին, շատ կսրեին, որ միտներ պահեք, որ հետո նորից ինքներդ կարդաք եւ նորից մտածեք այս թեմայի շուրջ, այդ շատ կօգնի, որ մենք ավելի հասկանանք այն ինչ որ լսերենք։ Այսինքն ինչ որ բան մենք լսում ենք, ոնց որ հոգևոր կերակուր է, ուտում ենք, բայց այդ ժամանակա տևում, որ այդ մեր ինչպես ուտելիքը, որ ուտում ենք, մեր մարմնի համար սնուն դառնա, հոգևորն էլ լսում ենք ստե, բայց պիտի նորից կարդանք աստու խոսքը, որ կարողանանք այդ մարսենք եւ այդ մեզ համար հոգևոր սնուն դառնա։ Այսինքն միայն լսելը եւ գնալը բավական չէ։ Մենք պիտի նորից մտածենք, խորհենք, աստու խոսքը կարդանք եւ աստված ամբողջ մանրամասնորեն, ինչպես ուտելիք, որ ուտում ենք, այդու ամբողջ մեր մարմինը սնում է, այս խոսքն էլ որ լսում ենք, եթե ուզում ենք մեզի օգուտ տա հոգեվոր սնունդ հանդիսանա մեզ համար, պիտի հետո էլ աստու խոսքը այդ մասերը կարդանք, աղոթենք եւ աստված մեզի ցույց կտա մեր անելիքը, մեր իմանալիքը։ Ամեն։ Ուրեմն առաջին մասը երկրորդ թագավորած 21-րդ գլուխն է, որ պատմությունը այսպես է։ Ուրեմն այս լինում է Դավիթի օրում, եւ Դավիթի օրերումը սով եղավ 3 տարի իրար հետևից, եւ Դավիթը խնդրեց Տերոջ երեսը, եւ Տերն ասաց. այս սավուղի եւ նրա արյունահեղ տան համար է։ Դավիթի օրոք պատմությունը այսպես պատմեմ, ինքներդ կարդալու եք, որ 3 տարի սով է լինում, Դավիթը դիմում է Աստծուն, որ ինչի պատճառով է այս լինում։ Ուրեմն Տերը այսպես է պատասխանում, որ գաբավոնացիներին կոտորեց սավուղը եւ դրա համար 3 տարի սով է անգնում։ Իրանք խաղաղ բնակվում էին Իսրայել ժողովրդի մեջ, երթում էին արե խաղաղության, որ իրանք Իսրայելի տարածքում բնակվեն, թեկուզ իրանք իսրայելացի չէին, սավուղը թեկուզ երթում էր արե խաղաղության, բայց սրանց կոտորեց եւ դրա պատճառով սով եկավ Իսրայել ժողովրդի վրա։ Եվ Դավիթն ասաց, ի՞նչ անենք։ Ուրեմն դիմեցին հենց այդ ժողովրդին, որ իրանց կոտորել էին, եւ ձեզ ի՞նչ անեմ եւ ինչով քավեմ, որ օրհնեք Տերոջ ժառանգությունը։ Դավիթը դիմում է այդ մարդկանց, որ իրանց կոտորել են, ասում է, դուք ի՞նչ պիտի անեմ, որ քավեմ մեղքը, որ Աստված այդ երկինքը բացի սովն անցնի։ Եւ նրանք ասում են, մենք փող կամ ոսկի չեն ձերը չեն տվել, որ ասենք այդ տվեք մեզի։ Մենք ուզում ենք այն, որ մեզի ջարդելա եւ կոտորելա, որ մենք բնաջնջվենք եւ Իսրայելի մեջ չլինենք, 7 հոգի այդ մարդու որդիներից տակ, որ մենք իրանց կախաղան անենք, այդպեսով մենք կհանգստանանք, այսինքն այդ ձեր մեղքի քավությունը կլինի։ Դրա համար Դավիթը որոշում է, որ Իսրայելի 7 սավուղի սերնդից 7 հոգի ընտրի ու տա այս գավավոնացիներին, որ կախաղանան են, բայց դա ինքը հիշում է իր երթումը Հովնաթանի հետ։ Եթե հիշեք, ինքն ու Հովնաթանը շատ մտերիմ էին եւ իրար հետ երթում էին արե եղբայր լինել, իրար չվնասեն եւ այլը։ Ուրեմն այդ ժամանակ Մեմֆիբոշատ իր տղային խնայումը, որ այդ 7 հոգու մեջ լինի, հիշելով իր երթումը, եւ 7 հոգի Իսրայելի երիտասարդներից տալիս է գաբավոնացիներին, որ դրանց կախաղանան են։ Ուրեմն դրանց կախաղան են անում եւ երկու հատ այդ որդին տղաների, որ կախաղանին արա, իրանց մայրը տեսնում է դրանք առանց թաղելու, այտենց կախաղանի վրա են բերում ա ու այտե շորա փռում ու այնպես անում, որ ոչ թռչունները, ոչ էլ գիշադից կենթանիները մոտենան այդ դիակներին, ու լուրը հասնում է Դավիթին։
Դավիթն ասում է, որ գնացեք Սավուղին, Հովնաթանին եւ այդ 7 երիտասարդներին, որ կախաղանեն հարե, վերցրեք պատվով, շնորհքին թաղեք։ Ու տանում են Ստելան, իրենց հոր գերեզմանի մեջ թաղում են։ Ու հետո Աստված լսում է իրենց աղոթքները եւ այդ սովը սկսում է վերանալ։ Այս իսկական պատմությունը աստու խոսքի մեջ։ Հիմա տեսնենք մենք ինչ որ գրված է, ինչպեսի կարող ենք մեր առօրյա, մեր կյանքում օգտվենք դա։ Ճիշտ է։ Սրանք այսպես որ կարդում ենք, ճիշտ որ մի հատ պատմության գրքի մի հատված, բայց կարևորն է նա, որ այն ինչ որ կարդում ենք, տեսնենք ինչպես կարող է մեզ համար այս օրում սնունդ դառնա։ Այստեղից ամենակարևոր բանը, որ մենք կարող ենք քաղենք, հենց առաջի նայելուս պատմությանը, հարգանքն է, որ հարգանք թե մարդկանց, կենթանիներին, դրանք որ ողջ են ժողովրդին, հարգել, խոսքել են պատմը, խոստումը, որ տալիս են, եւ թե հարգանք հանդեպ մեռելներին, որ ասում են մեռելներին մինչև չի թաղում, այն աստու ականջները արդեն իրենց աղոթքին չի լինում, այսինքն թե պիտի հատուցեն եւ թե պիտի տանեն այդ մեռյալներին թաղեն։ Այս ամենամակերեսային բանն է, որ առաջի նայելով կարող ենք ասենք։ Հիմա մանրամաս այդ փուլերը կանցնենք, տեսնենք ինչ է պատահում այստեղ։ Առաջի բանը այն է, որ Դավիթը տեսնում է, որ այդ մարդիկ Իսրայել չեն, անգամ թշնամի են, բայց խաղաղությամբ, երդումով բնակվում են Իսրայելի ժողովրդի տարածքում, չէ՞։ Ու տեսնում է, որ իրանց հանդեպ անարդարություն է եղել, բա ինքը չի նայում, որ սրանք որովհետև Իսրայելցի են, չեն կարելի է իրանց կոտորել, կարելի է երդումը դրժել, որովհետև այդ աստուն է երդվել, ոչ միայն այդ մարդկան, չէ՞։ Գալիս է եւ կատարում է այն, ինչ որ պիտի կատարի։ Էս ինչ ասում մեզի։ Էս ասում է, որ արդարություն ամենաառաջին տեղն ունի աստու մոտ։ Ուզում ենք հավատացյալ լինի մեր դիմացի ժողովուրդը, ուզում են անհավատ, կարևորն է նա, որ մենք որպես հավատացյալ ճիշտ մեր տեղում եւ դերում լինենք, այսինքն կապ չունի դիմացին հավատացյալ է, անհավատ է, բարեկամ է, քույր է, եղբայր է, հարազատ է, դրացի է, կարևորն է նա, որ մենք ինչպես ենք վարվում, ամբողջ նշանակությունը դրա մեջ է, մենք չենք կարող անարդար լինենք, եթե մեղքը մեր եղբայրն է գործում, մեր հարազատն է գործում, մեղքը մեղքը, արդարությունը արդարությունը, ոչ ոք աստու առաջ ժողովեն չի մի խոսքով, եթե մենք ուզում ենք ճիշտ լինենք, ճիշտ մեր տեղում եւ դերում լինենք, պիտի միշտ այդ ուղղությունը մեր պահենք, եւ ոչ ոք աստու աչքին տարբերություն չունի։ Նույնպես էլ մենք պիտի վարվենք, մեղքը մեղքը, անկախ դրանից, որ ով է կատարում, եւ մենք պիտի այդ արդարությունը պահպանենք։ Շատ անգամ մենք նեղության մեջ ենք ընկնում, ինչու, որովհետեւ մտածում ենք, լավ դե էս իմ եղբայր սայն ուսկի ով է, հայտնի չի ով է, այդ սխալ է, մենք պիտի տեսնենք, որ աստու խոսքը ինչ է ասում եւ արդարությունը ինչ է ասում, կապ չունի դիմացին ինչ էլի, այդտեղ դրանք ամենը փորձություններ են, թեստեր են, քնություններ են, որ մենք մեր ճիշտ մեր ուղղության մեջ գնանք։ Եվ կարևորն է դա է, Դավիթ է անում այդ գործը, այսինքն թեկուզ սպանվածները իրանց հակառակորդն են եւ իսրայելացի չէին, բայց որովհետեւ սխալ բանին արել, մեղք մեղք համարեց, սխալը սխալ համարեց եւ այդ դադաստանը տեսավ։ Ու իմիջայլոց իրոդ երդումն էլ չդրժեց, հիշեց, որ ինքն էլ խոստում է ունեցել կատարելու, չէ՞։ Ուրեմն այդ Մեմֆիբոշեթին Նաթան բանի, Հովնաթանի տղային խնայեց, այս առաջի դասնը։ Երկրորդը ասում է, որ ուրեմն առաջ ընդունում է այդ սխալը, չէ՞։ Այդ ընդունում է այդ սխալը ու գլխի ընկնում, որ ես ինչ պիտի անեմ, որ դրանք ինձ ներեն։ Նույնը մեր կյանքում է, մենք կարող է, մենք իսկական խոսքը դրանում է գնում, որ մենք որպես հավատացյալ կարիք ունենք թե ներենք եւ թե ներվենք։ Ամբողջ խոսքը այդ հիմքը դրա վրա է, որ մենք չենք կարող ասենք, լավ, եթե մեկին սխալ ենք անում կամ պատահություն առանց մեր ուզալու, չէ՞, ոչ թե դիտմամբ, մենք չենք կարող ասենք, լավ, դե այդ ովը, որ մասն կարևոր չի կամ ինչ, չէ, ամեն ինչ մեր կյանքում կարևոր է, դրանք ամենը թեստեր են, փուլեր են, որ մեր հավատքը պնդասնում են եւ մեզի հոգեոր աճ է տալիս։
Ես ինչ ասում մեզ, ասում որ մենք պիտի մեզ քննենք, եթե սով կա մեր կյանքում, եթե երաշտա, եթե օրհնությունները նենց որ պետք է չենք ստանում, եթե զգում ենք մեր գրպանը ծագա, չէ, ինչ որ հանում ենք, ոնց որ չգիտենք ոնց ինչ ա լինում, պիտի քննենք, տեսնենք խնդիրը որտեղ ա, նենց չի որ Աստված չի կարող մեզի օրհնի, Աստված Իսրայել ժողովրդին քանի միլիոն ժողովրդին դատարկ անապատում տարավ, ոչ հագուստի կարիք ունեցան, ոչ կոշիկի կարիք ունեցան, ոչ ուտելիքի կարիք ունեցան, ամբողջ խնդրը դրանում է, որ մենք ուղիղ ճանապարհում լինենք. Եթե ոչ ճիշտ է, ամեն դժվարություն կա, բայց Աստված իր ժողովրդին կերակրում է, պիտի մենք տեսնենք որտեղ ենք սխալ գնում և մի հատ կարևոր բաներից, որ մեր կյանքում պատճառ է դառնում, հոգևոր բաներից, որ պատճառ է դառնում, որ մենք մեր օրհնությունները այնպես, որ Աստված ա ուզում մեզ օրհնի, չենք ստանում, այդ ներելու հարցն ա, թե մենք ուրիշին ներելն ա և թե ուրիշը մեզ, և մենք այդ շատ պիտի ուշադիր լինենք, Աստու խոսն ասում է սով է լավ Իսրայելի ժողովրդի համար 3 տարի, ինչի, որտեղ անգամ իրանց թշնամուն վատությունին արե, հիմա մենք մտածենք, որ մենք մեր շրջապատին ինչպես ենք վարվում, մեր ընտանիքին, մեր դրացին, մեր հարևանին, մեր հարազատին, մեր հավատացյալ քրոջ եղբորը, որ մեկի մեջ մենք մեղք չունենք, ու եթե ունենք, եթե ունենք, եթե Աստված Սուրբ Հոգին մեր մեջ հայտնում է, որ այսինչ բանը սխալա, պիտի ինչ անենք, անմիջապես ապաշխարենք, ապաշխարության դուրը միշտ բաց է, ներում հայցելը ամեն ժամանակ պատրաստ է, մենակ որ մենք սիրտներս պիտի պատրաստ լինի, անգլերեն ասում են committed follower of Jesus Christ, այսինքն նենց վստահ որոշած ենք, որ Աստուն հետևենք, մենք չպիտի նենց, հա, հիմա այսօր լավ է հետևենք, վաղը չէ, որտեղ մեր օգտինը Աստուն հետևենք, որտեղ մեր օգուտը չի պահանջում, որ Աստուն հետևենք, լավ դե, հել ասում է, ոչինչ Աստված կների, ով ա իմանում, տենց բան չկա, Աստված ամենափոքր բանը մեր մեջ հաշվի է առնում, ինչպես որ մենք մեր երեխաներին, չէ, Աստված ասում է դաստիարակում է իր երեխաներին, ինչպես մենք մեր երեխաներին ուշադիր ենք, Աստված էլ ամեն մեր բանի համար ուշադիր է, անգամ այս բաժակը վերցնելու դնելու, այդ աննշան չնչին բան է, բայց կապ ունի, որ մենք ինչ ենք անում, Աստված շատ ուշադիր հայր է և ամեն բան մեր կյանքում նկատի ունի, և եթե օրհնությունները պակասում ա, հաստատ պիտի մեզ քննենք, որ այդ ինչն ա պատճառ լինում, որ օրհնությունը պակասի, Աստված երբեք բարիքը չի տա մեզի, որ մեզի կործանի, ինչպես որ մենք դանակը չենք տա երեխային, որ ինքը իր ձեռքը կտրի, չի իմանում ինչպես օգտվի, չէ, բայց երբ որ երեխան մեծանում ա, դանակը հանգիստ կարողանում ա միրգ մաքրի, կերակուր մաքրի, և ամեն ինչ, ամեն ձև օգտվի դանակը, նույնպես է բարիքն ա, հարստությունն ա, ստացվածքն ա, անեն չի, որ եթե մենք ունենանք ամեն ինչ լավ կլինի, կարող է այդ ունենալը մեզի կործանի, ինչպես որ հենց հիմա տեսնում ենք շատ մեծահարուստներ, ամենա իրանց մեծ ցավ իրանց երեխաներն են, ինչի, որտեվ անտեղի հարստությունով սենց մեծացեր են և հենց ամենամեծ իրանց գլխացավանք իրանց երեխաներն են և իրանց հարստությունը, այնպես որ եթե բարիքը պակասում ա, պիտի իմանանք, որ մեր բանը այն չի, որտև եթե Աստված անապատում Իսրայելին սնուցեց, ամեն ձևի բարիքներ տվավ, մեզ էլ ձեռքը կարդ չի, որ սնուցի, պիտի մենք քննենք, և ամենակարևոր բանը, որ մենք մատերի արանքով ենք նայում, և որտեղ ուզում ենք խիստենք, որտեղ չենք ուզում, չէ, հենց այդ ներելու հարցն ա, մենք պիտի ուշադիր լինենք, ում հետ ինձ ձև ենք շրփվում, անգամ անծանոթի հետ, անգամ մեր թշնամու հետ, տեսնում ես տուրիստա գալիս, նենց են գլուխը գլխարկ դնում, ինչա որտև ստեղի ժողովուրդ չի, բայց ոնց է լավ, են մարդ չի, են իրա փող նեղությունով չի վաստակե, չէ, պիտի ամեն ժամանակ մենք արդար լինենք, ամեն տեղ, ու այդ ամենահիմնականն է այս պատմության մեջ, ուրեմն իմացանք մեր սխալը, օրինակ, մի բան ինչ որ Աստված Սուրբ Հոգին մեզի հայտնում ա, մենք արդեն իմացանք, չէ, այդ իմանալը լավ, իմացանք, բայց հերիք չի, պիտի այդ սրտանց ընդունենք, մեզ մեջ նոր պայքար ա սկսում, ինչպես որ Աթամ ու Եվայինը դրախտի մեջ, և Սատանան կասկած ա գցում մարդկանց սրտի մեջ, իսկապես Աստված ասավ այդ ծառի պտուղից մի կերեք, իսկապես օրինակ մեկի հետ կռիվ ես անում, հետո զղջում ես, արդեն Աստված Սուրբ Հոգին հայտնել ա, որ դու խնդիր ունես, չէ, չպիտի այդ խոսք ասեիր կամ այդ բանն անեիր, սկսում ես մտածել սխալ ա, ճիշտ որ Սատանան փսփսում ա,
Խոբ ինքը սկսեց, սենց բանա կատարվում մեր մեջ, խոբ ինքը առաջ այդ բան ասա, ոնց որ մեր եսին օգնում է մենք մեզ արդարացնենք, բայց մենք մեզ արդարացնելով չենք պրսնի, Աստվածը որ պիտի մեզի արդարացնի, Սատանան դե գալիս է մեր եսին նեցուկը հանդիսանում այդ պատերազմի մեջ, դե որ մենք պիտի ուշադիր լինենք, որ դեմ գնանք, թե Սատանային, թե մեր եսին, որ ասենք չէ, այն կողմից Սուրբ Օգին ասում է 70 անգամ 7, եթե սխալ անում դիմացինը ներենք, չէ, մենք դե պիտի Աստու խոսքին, Աստու ձայնին լսենք, որ այդ պայքարի մեջ հաղթանակ ունենանք, եթե ոչ, սկիզբը պատահում է, որ մարդ պատրաստ չի, բարկացած է, մեկը մարդու մե բան սխալը արել կամ վիրավորել է, սկի չենք ուզում անգամ Աստու խոսքը լսենք, դեն չի, ամենիս համար պատահում է, այս պատերազմը ամեն մեկիս համար մեր մեջ է կատարվում, չէ, սենց ասավ, խոբ կուզեր չասեր, առաջ ինքն ասավ, ես ու գործ չունիմ, տենց մեր մեջ պատերազմը գնում, բայց այն կոմից Աստված ասում է, երբ որ հանդարտվում եք, երբ որ բարկություն ասնում է, հիշում եք, որ Աստված ասել է, որ 70 անգամ 7, ասավ, քանի անգամ պիտի եղբորսները, ու այդ սկսում է մեր մեջ մեծանալ, այն կոմից Սատանան փսփսում է, չէ, ինքը ասաց, սենց է լավ, նենց է լավ, կարող է այսպես, այսինքն գալիս է այդ պատերազմի մեջ, այն ժամանակ, որ մենք հաստատ որոշած ենք, որ Աստուն հետևենք, դա մենք հաղթանակ կտանենք, այսինքն որոշենք, որ ինչ անենք, ասենք չէ, մենք մեր մեջ համոզվենք, որ մենք սխալ ենք, մենք սխալ ենք, մեր մեջ հավատում ենք, սխալ ենք, Աստունս մենք Տեր Աստվածների ես սխալիմ, ու հետո երրորդն էնա, որ այդան դիմացինիս ներողություն խնդրենք, այսինքն այդ մեր եսին լավ իր տեղը ցույց տանք, իմանում եք, այդ շատ կարևոր է, այս պատերազմը պատճառ է դառնում, որ մենք հոգևոր աճ ապրենք, եթե փոքրիկ ենք մնացել Աստու մեջ, երբ որ մենք մեր եսն ենք փայփայում, ոչ մի ժամանակ չենք աճի Աստու մեջ, այս պատերազմի մեջ պիտի խիստ լինենք, զինվորը չի նստում լացում պատերազմի դաշտում, իր ատրճանակը գրկում, լացում, ես մեղք եմ, ես ինձ թշնամին ինձ նեղացնում, այս բան չի պատահում, զինվորը զենքը վերցնում է, մկռվում է, մենք էլ պիտի խիստ լինենք մեր եսի դեմ ու Սատանայի դեմ, եթե տենց մատի արավունքով ենք նայում, եթե տենց խաղ ենք անում, հենց խաղ էլ կմնա մեր համար, երբեք իրականություն չի դառնա, ինչպես որ Իսրայելը 11 օր անապատը 40 տարի տևեց, եւ այդ ամբողջ միլիոնավոր մարդկանցից 2 հոգի գնացին ավետյաց երկիր, Հեսուն ու Քաղեբը, ինչի, որտեղ իրանք իրանց մորեղ չէին տեսնում, իրանք իրանց հսկաներ էին տեսնում, Մովսեսը լրտեսներ ուղարկեց Իսրայելի երկիրը, չէ, գնացին ասան լուր բերեք, տեսնենք այդ Քանանը ինչ նման երկիրը, որ Աստված մեզ ուղարկել է, եկան ասան վայ, չեք իմանում ինչ հսկաներ են, ինչ միսքեր կա, ինչ բաներ կա, մենք իրանց մոտ մորեղ ենք, բայց ինչի, որտեղ իրանք նայում են իրանց ուժերին, իրանց սայզերին, իրանց չափերին, բայց Հեսուն ու Քաղեբ ինչ ասացին, ասում մենք Աստու զորությամբ կարող ենք էթանք ու ախտենք, հեր, որտեղ չնայան իրանց մարմնին, չնայան իրանց նրանց մեծությանը, հիմա էլ նույնն է, մենք պրոբլեմներին չասենք ինչքան մեծ է, մենք չասենք Աստուն մեր պրոբլեմները մեծ է, մեր պրոբլեմներին, մեր դժվարություններին ասենք մեր Աստվածն է մեծ, ամեն, այդ է հարցը, մենք եթե չենք հաղթանակ տանում, եթե ուրախ չենք, որտեղ որ չենք պատերազմում, այդ պիտի մենք նկատի առնենք, քնած մարդը ասում է արթնացիր, թող Քրիստոս քեզ լուսավորի, պիտի վեր կենանք եկեղեցին, այսօր պիտի արթուն լինի, ինչպես եղբայրն ասավ, հիմա իսկապես նոր շրջան է մեր երկրում և մեր ժողովրդի համար, պիտի մենք այդ հասկանանք և առաջին եկեղեցին է, որ պիտի հասկանա, որ իր աղոթներով, իր խնդրանքներով Աստուց օրհնություն խնդրի, խաղաղություն խնդրի, բարիքներ խնդրի մեր ժողովրդի համար, ապաշխարության հոգի խնդրի, և այդ ամենը պատճառ կդառնա, որ Աստու ուշադրություն, Աստու օրհնություն, Աստու զորությունը գա մեր եկեղեցու ու մեր ժողովրդի վրա, կյանքը գա մեր ժողովրդի վրա, ամեն, ես ուրեմն կարող ենք բաժանենք այսպես, ուրեմն ուզում ենք մեղք ենք գործել, սխալ ենք արել մեկի հանդեպ, անգամ մեր թշնամին, մեր մեջ հավատում ենք, սխալ ենք արել, ինքներս համոզվում ենք, Աստուն էլ ներողություն ենք խնդրում, հետո այդ մենք դիմացինից ենք խնդրում, չէ՞, ուրեմն այսպես է լինում, հետո է
այս պատերազմը շարունակվում է։ Հիմա այս մասը Դավիթը գնաց այդ երիտասարդներին, տվավ Իսրայելին համար, Իսրայելի երիտասարդներին կախաղան անեն, չէ՞։ Հետո այտենց վիճակում մնացերին կախված վիճակում այդ երկու հատ այդ տղաներից, որ կախվերին, իրանց մայրը հսկում էր, որ կենդանիներ չուտեն կամ թռչունները դրանց չհոշոտ բան չանեն, չվնասեն իրանց մարմինը, նստեր էր, հսկում էր, Դավիթը իմացավ, գնաց դրանց թաղել տվավ, չէ՞։ Հարց է նա, որ մենք էլ, եթե մեկի համար մեր բան ենք անում, մեր սխալ արը ներում ենք կամ ներում ենք խնդրում, այդ չբարձրաձայնենք, ասում եմ տարավ թաղես, մենք էլ պիտի ինչ-որ կատարվերը թողնենք, թաղենք և մոռանանք, եթե ճիշտ բան ենք անում աստու համար, չդնենք ու սկսենք ամեն տեղ պատմելու, հետ պատմելու, մեր համար փառք փնտրենք, եթե լավություն ենք անում, եթե մեկը մեզ սխալ արե մեր հանդեպ, եթե ներում ենք, պիտի հենց այդպես թողնենք, հենց այդտեղ փակ մնա, ասում եմ տարավ մեռելներին թաղեց, այսինքն այդ ժողովրդին սխալին արե, բանին արե, կան քավություն արան, հետո էլ թաղան, վերջացավ գնաց, մեր կյանքում ինչ որ պատահում է, պատերազմը անում ենք, պատերազմը այդ հոգևոր պատերազմի մեջից անցնում ենք, այդ մոռանանք, այդ արդեն մեզի աճեցնում է, չէ՞, այդ դառնությունը, այդ բարկությունը, այդ ինչ որ այդ պատերազմից մնացել է, պիտի թողնենք, մոռանանք և առաջ շարժվենք, այդ է ճանապարհը, այսինքն այտենցի, որ գանք նորից, հեյ ասենք, հետացենք, մեր վարձքը կորցնում ենք, չէ, եթե մեկին մեր բանը քեզ արերը կամ ասում ես, տանում ես, բարձրաձայնում ես կամ ասում ես, դիմացինը նորից վնասում ես, նորից վիրավորում ես, չէ, ուրեմն այդ ասում, որ պիտի ներենք, նույն մեր ներելու պրոսեսի մեջ էլ նույնն է նա, եթե մեկը մեզի վատություն անում, այսինքն այս հենց երկսայրի սուրը, այսինքն թե ներելը, թե ներվերը նույն բանն է գնում, նույն ընթացքն է, ու մենք պիտի այդ նկատի առնենք։ Նոր հետո դրանից հետո, որ ասում է այդ մեռելներին թաղեց Դավիթը, նոր հետո Աստված նրան ձայնը լսեց, Աստված նրանից հետո ընդունեց երկրի համար եղած աղոթքը։ Մենք էլ, եթե ըստ պատերազմի մեջ հաղթանակ ենք տանում ու հետո էլ մոռանում ենք, հանձնում ենք Աստուն, ինչ որ պատահել է, նոր հետո Աստված սկսում է իր գործը մեր մեջ, այդ մեր օրհնությունը մեզի տալ, այդ սովը վերացնել։ Շատ է պատահում, մենք մտածում ենք կարևոր չի, այս մեր հավատացքից քույր եղբայրը չի կամ այս մեր ազգականը չի, շատ անգամ մենք մեր ընտանիքի նկատմամբ այդ բանն ունենք, որ աշխատող ենք անում իրաց մեղքեր ու սխալները, այդ կարծում եմ ամենից կարևոր բանն է, որ մենք ամեն օր կարող առնչվենք այդ բանի հետ, որ այնպես մատի արանքով ենք նայում, մենք մեզի ասում ենք ոչինչ, բայց դրանք շատ կարևոր է, այսինքն ամենը դրանք առիթ է, որ մենք մեր կողքինին օգնենք և նմուշ հանդիսանանք, որ իսկական հավատացյալ է այսպես էլի, մենք ինչու շատ չենք տարբերվում կամ ինչու Աստու օրհնությունը մեր վրա այնպես, որ Աստված է ուզում չի գալիս, որովհետև մենք այնպես, որ պիտի ելենք չենք իրականում, չէ՞, ինչպես էր, որ առաքյալները աղոթում են հիվաններին բժշկվում, անգամ իրանց շվակը հիվանները ետում են, որ բժշկվեն, ինչպես էր իրանց խոսքը դևեր էր հանում, բայց եկեղեցին այսօր տկար է ինչու, որտեղ իրա տեղում չի, իրա դերում չի, այն որ պիտի ելի չի, հիմա մենք պիտի առիթ օգտվենք, Աստու քաղց, Աստված քաղց աշկովանայում, մեր երկիրը խաղաղություն ու սերա տարածե, մենք գանք ու և աղոթենք, մենք մեզ շտկենք, գանք ենդեղ, որ պիտի լինենք, մեր զենքը Աստու խոսքը վերցնենք, Աստու խոսքը լսում ենք, մտածենք այդ մասին և տեսնենք, կնենք մեզի, հենց հիմա հենց այս բաները, որ լսում ենք, կնենք, տեսնենք մենք մեր կյանքում որտեղ ենք սխալարել կամ այս որտեղ կարող ենք մենք նույն բանը արածել ենք կամ հիշենք, այս գլուխները ես թուղթի վրա գրել եմ, եթե ուզեք կարող եմ թուղթ եմ բերել, գրեք, տանեք, նորից կարդացեք, հիշեք ու աղոթեք, որ սնունդ էլ իսկապես, մենակ մենք չենք գալիս ստե ժամանցի համար, չենք գալիս ստե, որ լավ էլ կիրակիա պարապ ենք, էթանք մեր երկու բարել լսենք ու հետ էթանք տուն, տենցի աննպատակ չապրենք, պիտի նպատակը ուղված ու որոշած, այսինքն մենք որոշտեր ենք ամեն գնով Աստուն հետևենք, և այդ շատ կարևոր է, երբեմն էլ պատահում է և Աստված այդ դժվարությունները բերում է մեզի փորձելու համար, որ թե մենք կարողանանք հաղթահարենք, աճենք, թե էլ որ տեսնում ենք իսկապես ինձև ենք վարվում, չէ,
Ուզում ա որ մենք որոշենք, ուզում ա որ մենք որոշած առաջ գնանք եւ միայն այդ դեպքում ա որ մենք իսկականից կսկսենք աճել։ Եթե չէ, այդ մեր ներսի մարդը հենց մանուկ մնում ա, չի մեծանում։ Այսինքն դոփում ենք մեր տեղը։ Եկեղեցի եթում ենք, աղոթում ենք, բայց բան չի դուրս գալիս, ինչի, որովհետեւ չենք աճում, չենք սնում։ Ճիշտ որ երեխին ուտելիք չտաս, դաս բան կլինի։ Մենք մեր միտքը զարգացնում ենք, սնում ենք, տարբեր գրքեր ենք կարդում, մարմնի սնունդը տալիս ենք, ամեն օր տեսակ-տեսակ բաներ ենք ուտում։ Մեր հոգին էլ սնունդ կարիք ունի։ Սնունդը ի՞նչ է, Աստու խոսքը մենակ կարդալ չի։ Աստու խոսքը եթե մենակ կարդանք կամ լսենք, այդ մեր միտքն է զարգանում, մեր հոգուն օգուտ չի տալիս։ Այն ժամանակ Աստու խոսքը եւ որ մեզ կօգնի, սնունդ կլինի, որ գործ դառնա։ Ասում ա ոչ թե խոսքով ու լեզվով, այլ գործով, ճշմարտությունով։ Հետա, պիտի մենք այն ինչ որ լսում ենք, կարողանանք մեր կյանքում գործադրենք եւ այն ժամանակը սկսենք աճել։ Ամբողջ խոսքը դրանում է։ Այս խոսքի հոգեվոր մասն է, որ իստումա կարևոր մաս է, որ ամեն մեկը սպիսի ուշադիր լինի։ Երկրորդ մասը նյութականի մասին է, որ մենք մեր հենց այդքանով որ ունենք հիմա, քիչ կամ շատ, ինչպես ենք վարվում, այդ շատ կարևոր է։ Ուրեմն ուզում եմ Էրթանք ծննդոց 14-րդ գլուխ, ասում եմ Աբրահամի մասին, որ Աբրահամը երբ որ պատերազմի մեջ իմանում է, որ իր եղբոր որդի Ղովտը արդեն գերի անգ է, ինքը գնում է, պայքարում է եւ ազատում է Ղովտին եւ ամբողջ ունեցվածքը, որ գերի էր գնաց, է վերադարձնում է։ Երբ որ վերադառնում է, ասում է Սաղեմի թագավոր քահանան Մելքիսեդեկը գալիս է իրան դիմավորելու եւ օրհնում է իրան։ Ուրեմն Մելքիսեդեկը աստու քահանան էր, որ հացով ու գինիով գալիս է Աբրահամին ընդառաջ, օրհնում է Աբրահամին, օրհնում է Աբրահամին աստուն, որ իրան այդ հաղթանակն ա տվել, եւ Աբրահամը ինչ որ ստացված ավարել վերա 10-անորդը 11-ը տալիս է Մելքիսեդեկին։ Եվ այս իր արարքը աստուն շատ դուր ա գալիս։ Ուրեմն այդ ժամանակ Սոդոմի թագավորը ասում ա, որ արի այս ամբողջ ունեցվածքը քեզ տամ, եւ մենակ ժողովրդին, այդ մարդկանց, որ գերի են եկել, ես կվերցնեմ։ Աբրահամն ասում ա, չէ, քանի որ եթե երկու գլուխ առաջը կարդան, 12-րդ գլխում ինքը արդեն խոսել էր Տեր իր հետ եւ իրան ասել էր՝ դուրս երկ քո երկրից, թող դեր ընտանիք դու բան, ես քեզ կտանեմ ուրիշ երկիր, քեզ օրհնեմ ու մեծ ազգ կդարձնեմ։ Աբրահամը ես հիշում ա, եւ Սոդոմի թագավորին ասում ա, չէ, ես ոչ մի ստացվածքի չեմ ուզում, ինչի, որտեւ չեմ ուզում, որ դու ասես, որ ես քեզ հարստացնեմ, Աստված ինքը կարող է ինձ հարստացնել։ Դրա համար էլ այդ ամբողջ ունեցվածքը թողնում ա ու ասում ա, որ այդեղ ցույց ա տալիս իր հավատքը, ասում ա, ես իմ ձեռքերս, իմ հույսս դեպի Աստված ա, ես ձեռքերս դեպի Աստված եմ տարել, որ Աստված իմ ձեռքերը լցնի։ Այս ամբողջ կատարվածը աստու դուրն ա գալիս եւ Աստված տեսիլքի մեջ հայտնվում ա իրան։ Այս պատմությունը 14-15-րդ ծննդոցի մեջ կարող եք կարդալ։ Ու Աստված երևում ա իրան տեսիլքի մեջ եւ ասում ա, որ Աբրահամ, ես քեզ մի վախեցիր, ես քեզ համար վահան կլինեմ եւ քո վարձքդ շատ մեծ է, շատ խիստ մեծ է։ Աբրահամն ասում ա, ինչի՞ս ա պետք, ես սկի զավակ չունեմ, որ այդ ինձ ժառանգություն լինի, ես իմ տան ծառան ա, որ իմ ժառան գնա։ Տերն ասում ա, չէ, ես քեզ ժառան կտամ եւ դու քո սերունդը երկնքին արի դուրս նայի, ասում ա, երկնքին նայի, ինչքան աստղեր կան, դու անգամ չես կարող հաշվես, քո սերունդը այդքան շատ կլինի։ Ասում ա, Աբրահամը հավատաց եւ այդ իր հավատքը իր համար արդարություն համարվեց։ Դրա համար ընդունում ենք որպես հավատքի հայր։
Ինչի, որովհետև այն ժամանակ ինքը նոր իր երկրից դուրս էր եկել ու հավատաց Աստծո խոսքին, հետո էլ այն ժամանակ նայած չնայավ իրանց մեռած մարմնին, Իրանը եւ Սարայինը, հավատաց Աստծո խոսքին, որ եթե Աստված ուզի, մեռելին կկենթանացնի, կյանք կպարգևի։ Եվ նույնպես, երբ որ մենք էլ հավատում ենք, որ Հիսուսին Աստված մեռելներից հարություն տվեց, ուրեմն կարող է մեզ էլ հարություն տա։ Մենք հավատքի մեջ ինչ ենք լինում, Աբրահամի զավակներն ենք լինում եւ նրա ժառանգները։ Հասկանում եք այս կապը։ Ուրեմն Աստված օրհնում է Աբրահամին եւ ասում է, ես քո վահանը կլինեմ ու քեզ խիստ կօրհնեմ։ Եվ մի մտածի, որ այսօր երեխա չունես, ապագայում քո աստղերի չափ կլինեն քո սերունդը։ Ես այսպես, ուրեմն, եթե Աբրահամը, որ մեր հավատքի հայրն է, կարիք ուներ եւ ուզում էր, որ տասանորդը տար Մելքիսեդեկին Աստու քահանային, որքան ավելի մենք հիմա կարիք ունենք այդ օրհնությանը։ Այս տասանորդը մենք մտածում ենք, որ երևի չէ, այն օրվա համար է եղել, երևի հիմա չի կամ ինչ, բայց Աստու խոսքը երեք այսօր եւ հավիտյան միշտ նույնն է։ Այսինքն այդ տասանորդը Աստված չի ուզում, որ մենք տանք, որտեւ ինքը կարիք ունի, մենք կարիք ունենք։ Աբրահամը տասանորդը տվեց եւ Աստված իրան մեծ օրհնությունով օրհնեց։ Ինչի՞, որտեղ մե բան տալիս ես Աստուն, Աստու օրհնությունը, պաշտպանությունը գալիս է դրա վրա, ասում է, ես քո վահանն եմ։ Աբրահամին ասում, ասում է, քո ունեցվածքդ մեզ խիստ կլինի։ Ինչու՞, որտեղ եթե տասանորդը տալիս ենք Աստուն, այն 90% մնացածը գալիս է Աստու պաշտպանության տակ, Աստու վահանի տակ, եւ չի կարող չար դրանից ոչ մի բան գողանա, փչացնի կամ մեջ տեղի ստանի։ Դրա համար էլ այդ սկսումը աճել, մեծանալ եւ խիստ կարող ենք բազմանալ։ Հիմա գնանք Մաղաքիայի վերջին գլուխը։ Տեսեք Աստված այս տասանորդի մասին, թե առաջի ծննդոցի գրքումը խոսե, թե հին կտակարանի վերջինը, Մաղաքիայինը։ Շատ հետաքրքիր է, ու այս շատ ամենահետաքրքիր բանն էն է, որ ոչ մեթեղ չի ասում Աստուն, ասում փորձեք, չէ, միշտ ասում են Աստուն ի փորձեք, միակ տեղն է Աստվածաշունչում, որ Աստված ասում է ինձ փորձեք, միակ տեղն է, փորձեք, տեսեք ինչ կլինի, ես ուզում եմ հատուկ կարդամ ես համարը ձեզ համար, ստեից։ Ձեր հայրերի օրերից են ի վեր, Աստված ինչ ասում ես, ասում է դուք թալանչի եք, մենք որքանը վատներ ես գալիս օրվա թալանչիներից, նույնքան էլ Աստված մեզանից, եթե տասանոր չենք տալիս, տենց ասեմ, էլ սրանից պարս, ուզեմ կարտամ, որ իմանակ Աստու խոսքը ինչ ասում, եթե մենք տասանոր չենք տալիս։ Ասում է, ձեր հայրերի օրերից են ի վեր, խոտորել եք իմ պատվերներից է եւ նրանք չեք պահել, հետ դարձեք դեպի ինձ եւ ես էլ կդառնամ դեպի ձեզ, ասում է Զորաստերը։ Բայց դուք ասում եք, ի՞նչ բանում ես, ի՞նչ բանում հետ դառնանք, միթե մարդ Աստված կխափե, որ դուք ինձ խափում եք, բայց դուք ասում եք, ի՞նչ բանում ենք քեզ խափում, տասանորդումը եւ ընծայումը։ Անեսկով դուք անիծված եք, որովհետև դուք ինձ խափում եք բոլոր ազգդ, բոլոր տասանորդը տարեք գանձատունը, որ իմ տանը պաշար լինի, եւ ինձ մեկ փորձեցեք սրանով, ասում է Զորաստերը, մեկ փորձեցեք, թե արդյոք չեմ բանալ ձեզ համար երկնքի պատուհանները եւ օրհնություն թափել ձեզ համար, մինչեւ որ նրա համար տեղ չլինի։ Եվ ես պիտի կշտամբեմ ձեզ համար ուտողին, որ նա չապական է ձեզ համար երկրի արդյունքը եւ ձեզ համար անպտուղ չլինի որդը այգում, ասում է Զորաստերը։ Նույն բանը, ինչ Աստված Աբրահամին ծննդոցում ասում, Մաղաքիայի մեջ էլ նույն բանն ասում ուրիշ բաներով։ Ըստ ասում է, ինչ ասում է, ես մեկ պատուհաններ կբացեմ, որ դուք չկարողանաք հավաքեք։ Ընդդեմ Աբրահամին ասում է, ես քեզ խիստ կօրհնեմ։ Նույն բանն է, չէ՞։ Աբրահամին ասում է, ես ձեզ համար վահան կդառնամ։ Այստեղ ասում է, ինչ կանեմ, չեմ թողնի ձեր որդերը փչանան, չեմ թողնի մեջի ձեր թա, այսինքն ինչ, այսինքն ես կպաշտպանեմ ինչ որ դուք ունեք։ Նույն բանն է, ասա Աստված նորից կրկնում է, ասում է, մի հատ փորձեք, տեսեք արդյոք ո՞նց կլինի, արդյոք փորձում ենք մենք այս բանը,
Արդյոք այն ժամանակ որ բողոքում են որ այս չկա, այն չկա, այս ձև չի, այնպես չի, մի անգամ փորձել ենք, գոնը փորձենք, հետո տեսնենք ոնց կլինի, այդ շատ կարևոր է։ Հետո չեն փորձում, հələ այդ քիչ չի, որ մեկ էլ գանգատվում ենք, որ ինչի համար են գանգատում, ասում ենք ինչ օգուտ ունի մեզ մեր աստվածապաշտությունը։ Մարդիկ լավ էլ թալանում են, լավ էլ գողանում են, այնպես լավ էլ ապրում են, վերջն էլ աստծո ձեռքից լավ էլ բռնում են։ Տենց բաներ չենք ասում։ Չի պատահի, կամ մեր մեջ չենք մտածում, բայց աստված նեղանում է այս ամենից։ Ասում է, ոչ փորձում եք, հետո էլ այսպես բաներ եք խոսում։ Ըստ է այդ ասում։ Ձեր խոսքերը ծանր են ինձ դեմ, ասում է Տերը։ Բայց դուք ասում եք, մենք ինչ ենք խոսում քո դեմ։ Դուք ասում եք, դարտակ է Աստծո ծառայել է, եւ ինչ օգուտ, որ մենք նրա պահպանությունները պահել ենք, եւ սուքով վարվեցանք զորած Տերոց առաջին։ Եվ հիմա մենք երանում ենք գորոզներին եւ բարեշենել են անորություն անողները, մինչեւ անգամ Աստուն էլ փորձում են ու բռնում։ Այն ժամանակ խոսեցին Տերից վախեցողները իրար հետ, եւ Տերը ականջ դրավ ու լսեց, եւ հիշատակի գիրք գրվեցավ նրա առաջին Տերից վախեցողների համար, եւ նրա անունը պատվական համարողների համար, եւ նրանք իմը կլինեն, ասում է Զորաստ Տերը, այն օրը, որ ես կանեմ իմ սեփականությունը, եւ ես նրանց կխնայեմ, ինչպես մի մարդ իր որդին խնայում է, որ ծառայում է իրան, եւ դուք հետ կդառնաք եւ կտեսնեք արդարի եւ ամբարիշտի տարբերությունը, Աստծո ծառայություն անողին եւ ծառայություն չանողի տարբերությունը։ Այստեղ ասում ա, դուք չեք փորձում, հələ քիչ է, մեկ էլ գանգատվում եք, մեկ էլ ուրիշ խոսքեր եք ասում, ասում եք Աստուն հետևելը ինչ օգուտ բերավ մեզ, ինչ ենք անում, որտեղ ենք երթում, ասում ա, սպասեք, այս ամենը, այդ խոսքերը, որ խոսում ենք, տրտընջում ենք, ամենը գրվում ա Աստու գրքում, թե բարին ա գրվում, թե չարը, ինչ որ անում ենք գրվում ա, պիտի մեղագանք Աստու առաջ։ Մենք ինչ օգուտ պիտի ունենանք, եթե որ մեր ասում ենք պիտի դուք ուրախ լինեք, որ ձեր անունը կյանքի գրքում գրված է։ Այդ հավիտենականությունը մերն է, այդ ամենամեծ բանն է, որ մենք ունենք։ Այսօր չխաֆենք աշխարհի ունեցվածքին ու հաճույքներին, դրանք կարճատև են, մենք պիտի ուրախանանք, որ մեր անունն է գրված, ասում ա, գիրք գրվեց Աստծո անունից վախթողների համար, նրա անունը պատվողների համար, եւ Աստված ասում ա, որ ես ժամանակ կգա ու կտեսնեք, որ նրանք, որ Աստուն ծառայում են, ոնց կլինեն, եւ նրանք, որ Աստուն չեն ծառայում, ոնց կլինեն։ Չորրորդ գլխում ասում է, որովհետև ահա գալիս է այն օրը, որ վառված է թոնրի պես, եւ բոլոր գորոզներն ու չարագործները հարդի պես են լինելու։ Սոդոմի թագավորը Աբրահամին ասաց, արի ես հարստություն տամ քեզ, Աբրահամ ասաց, չէ, ես իմ Աստուս կուզեմ։ Սոդոմը ինչ էլ ա, վերցը կրակով ու ծծումբով մեջից գնա, չէ, բայց Աբրահամը ինչ եղավ, Աբրահամը ելավ Աբրահամ, հավատքի հայր, Աստու ծառայողը ինչ եղավ, Աստուն չծառայողը ինչ եղավ, ասում ա, հիմա էլ ես իմ թոնիրը պատրաստ, վառված թոնիրը, նրանք որ Զորաս Տերոշն են սիրում, նրանք որ նրան են պատկանում, ասում ա, նրանց անունից վախենում են, պիտի ծակե արդարության արեգակը, եւ բժշկություն պիտի լրի նրա թևերի վրա։ Դա Աստու ծառայողների իր անունը պատվական համարողների համար արդարության արեգակը կծակի, բայց նրանք որ անհարգել են եւ Աստուն չեն ծառայել, ասում ա, ոչնչանան, կփոշիանան ձեր ոտքերի տակ, այսինքն չծառայողները կփոշիանան ծառայողների ոտի տակ։ Ամեն։ Պիտի այս ամենը մենք շատ զգուշանանք, սիրելիներս, այս ամենը խաղ ու կատակ չի, այս ամենը պիտի բերենք Աստու լույսի տակ։ Ներեցեք, պիտի մեր պայքարը լավ պայքարենք, պիտի ոչ մի բանի մատերի արանքով չնայենք, պիտի Աստու օրհնությունը խնդրենք, Աստու զորությունը խնդրենք, եթե Աստված բարիք է տալիս, իմանանք ինչպես վայելենք այդ բարիքը, կարող ա ոմանք էլ կան իսկականից սովի մեջ չեն, դրանք էլ պիտի ավելի զգուշանան, որովհետև որ չար ամեն ժամանակ
մանը գալիս, որ մեզի հոշոտի, մռնչող արդյուցի պես։ Պիտի էլ ինչ ունենք, իմանանք ինչպես ենք ծախսում։ Տասանորդը իր տեղը վճարենք եւ մնացածն էլ իմաստությունով, շնորհքով։ Իմը, պապիս պապեն մեծ պապես միշտ կասեր, որդին ենց ապրեք, որ ունենում եք մեկը չի մանա, չեք էլ ունենում մեկը չի մանա, այնպես չլինի, այսինքն այդ տարողությունը, ինչ որ ուզում ենք աստուց, բարիք ենք ուզում, տուն, մեքենա, հարստություն, նախքան այդ աստուց խնդրենք, որ այդ տարողությունը, այդ դիմացկությունը, այդ ինչպես վարվել է, իմաստությունը տա առաջ մեզի, հետո այդ բարիքը տա։ Եվ Աստված դրա համար շատերից չի տալիս, ինչի, որտեղ մտածում է այդ մեզ կկործանի։ Պիտի աղոթենք, որ Աստված Աստուց մեջ աճենք եւ ինքը ժամանակին մեզի ամեն բարիքներով կլրացնի։ Աստված չի ուզում մեզ տարավ սոված կամ սովի մեջ պահի, Աստված խնայում է մեզի ուղակի։ Եթե ինքը մենք մեղքի մեջ լինելով շռայլի մեզի ամեն բան, այդ մեզ կկործանի։ Այդ հետ մեր օգտին չի։ Աստված ուզում է մենք աճենք։ Աճենք հավատքով, սիրով, աճենք հենց այդ բարիքներն էլ, որ ունենք, տեղին օգտագործենք, որ Աստու համար փառք բերենք։ Այս շատ կարևոր նյութը այսինքն ստվում է, որ ամենս խնդրում եմ, նորից աղոթեք, նորից մտածեք եւ վստահ եմ, որ Աստված ինքը սիրում է ամեն մեկի, իր կյանքը տվելա, էլ ինչ պիտի խնայի, եթե իր կյանքը մեզ տվելա, բարիքները ամեն Աստուն են եւ ինքը ուզում է մեզ տա, մնում է, որ մենք էլ լինենք այն ինչ որ պիտի լինենք, մեր տեղում լինենք, մեր դերում լինենք եւ Աստու օրհնությունը ամենիս վրա գա, ամեն։